Ցեզի մեծ ավետիս Քրիստոս ծնվավ եւ հայտնվեցավ։ Տեր օրհնե բոլորի, դիրականում այսօր հրաշալի օր է, մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի ծննդյան օրն ենք մենք նշում։ Գիտեք, կարևոր չէ հունվարի 25-ին է, հունվարի 6-ին է, դեկտեմբերի 25-ին է կամ որ օրն է, կարևոր են մեծ խորհուրդն է, մեծ իրադարձությունն է, որը երկրի վրա տեղի է ունեցել։ Ու ամեն մեկս այդ իրադարձության արդյունքն ենք եւ պատուգն ենք։ Գիտեք, մի բան, որը մտքիս գալիս է, ինչու համար է Հիսուսի ծնունդը կարևոր, որովհետեւ Մեսիայի ծնունդին տարեր շարունակ սպասել էին։ Երբ է գալու Մեսիան, երբ է ծնվելու Մեսիան, երբ է գալու Մեսիան մեր փրկության համար, մեր մեղքերի թողության համար, երբ է գալու խաղաղություն բերելու համար, երբ է գալու լինելու հավիտենական թագավոր, լինելու հավիտենական քահանա, երբ է գալու Մեսիան, ու տարեր շարունակ Իսրայել ժողովուրդը այս մտքով ապրել է անընդհատ սպասելով, անընդհատ ակնկալելով, թե երբ է գալու Մեսիան։ Եվ ես ուզում եմ մաշկարարությունից Եսայի մաշկարարություն 7-րդ գլխից կարդամ մի հատված, որը իրականում Աստծո խոստումն էր իր ժողովրդին, որը տեղի էլ ունեցավ։ Եսայի մաշկարարություն 7-րդ գլուխ 14-րդ խոսքը հետևյալն է ասում. Եսայի մաշկարեն մոտավորապես 400 տարի առաջ Հիսուսի ծնունդից ինքը հետևյալն է մաշկարյանում եւ ասում. «Սրա համար Տերը ինքը ձեզ նշան կդա. ահա կույսը կհղիանա եւ կծնի մի որդի, եւ նրա անունը Էմանուել կկանչեն»։ 400 տարի առաջ Հիսուսի ծնունդից մաշկարեն մաշկարյացավ, և Տերը ձեզ նշան է տալու, կույսը կհղիանա և որդի կծնի, և նրա անունը Էմանուել կտնեն։ Հետո մենք Աստծո խոսքի մեջ, արդեն Մատթեոս ավետարանի մեջ, մենք տեսնում ենք այս իրադարձությունը արդեն իսկ տեղի ունեցավ, մի հատ հզոր իրադարձություն, որը տեղի ունենալով հանդերձ փոխեց երկրի պատմության ընթացքը։ Մատթեոս ավետարան առաջի գլուխ 23-րդ խոսքը ասում է. «Ահա կույսը կհղիանա և որդի կծնի, և նրա անունը Էմանուել կկանչեն, որ թարգմանվում է Աստված մեր հետ»։ Էմանուել նշանակում է Աստված մեր հետ։ Աստված Աստծո որդին Հիսուսը մարմին հակավ, երկիր եկավ մեր հետ լինելու համար։ Գիտեք, հետաքրքիր է, եթե մենք նայենք 5 դագաղանի ժամանակահատվածը, մարդիկ աղոտում էին Աստծուն, այսօր մենք աղոտում ենք Աստծուն, ով մեր հետ է։ 5 դագաղանի ժամանակահատվածում մինչև Հիսուսի ծնունդը մարդիկ լսել էին Աստծո մասին, այսօր մենք ճանաչում ենք Աստծուն Հիսուսի միջոցով։ Ու սա իրականում մեծ արդոնություն և մեծ օրհնություն է, որ ամեն մեկս հատուկ պատիվ ունենք այդ օրհնությունը ունենալու մեր կյանքի մեջ։ Եվ Հովհանես առաքյալը, ինքը շատ հրաշալի ձևով է ներկայացնում գեղեցիկ տողեր, որոնք երեք երբ որ կարդում էին Սուրբ Ծննդյան խոսքերը, իրականում սրտիս հետ խոսեց, Հովհանու ավետարան առաջի գլուխ 14-րդ համարը ասում է. «Եվ բանը մարմին եղավ և բնակվեց մեր մեջ, և նրա փառքը տեսանք, ինչպես խորից եղած միացնի փառք, շնորհքով և ճշմարտությունով լիքը»։ Բանը, խոսքը, Հիսուսը մարմին հակավ ու բնակվեց մեր մեջ։ Գիտեք, շատ անգամ գուցե մարդիկ մտածում են, այս բնակությունը այն երկրային Հիսուսի երկրային տարիների բնակությունն է, բայց իրականության մեջ Հիսուսը, ով որ նաև խոսքն էր, լույսն էր, ինքը մեր մեջ է մինչև այսօր, ինքը մեր մեջ է ամեն օր, ինքը մարմին հակավ ֆիզիկապես երկիր գալու, որպես դրանից հետո ընդմիշտ մեր հետ լիներ, ընդմիշտ մնար մեր հետ։ Գիտեք, իրականության մեջ, եթե մենք որոշակիորեն ուսումնասիրենք պատմությունը, ուսումնասիրենք մարդուն, ուսումնասիրենք այս վերջի 2000-ամյակը, մենք կարող ենք տեսնել Հիսուսի ծնունդը սկիզբ դրեց երկրի վրա մի նոր քաղաքակրթության։ Հիսուսի ծնունդը երկրի վրա սկիզբ դրեց Աստծո փրկարար մեծ ծրագրի։ Հիսուսի ծնունդը երկրի վրա սկիզբ դրեց շնորհքով փրկության, որ ուղղակի նվեր է մեր ամեն մեկի համար։ Հիսուսի ծնունդը
երկրի վրա սկիզբ դրեց, որպեսզի մենք լինենք բժշկված ու օրհնված։ Մինչև այդ մարդիկ խարխապում էին խավարում, մինչև այդ մարդիկ չէին գտնում ճանապարհը, որի միջոցով հնարավոր էր ստանալ փրկություն, ստանալ հավիտենական կյանք, թեև իրանք հավատում էին Աստծուն, իրանք աղոթում էին Աստծուն, բայց չկար մեկը, ով միշտորտ էր իրանց մեղքերի թողության համար։ Չկար մեկը, ով միշտորտ էր իրանց փրկության համար, բայց Հիսուսի ծնունդով, Հիսուսը եկավ աշխարհ լինելու համար այդ միշտորտը։ Այս խոսքերը իրականում շատ հրաշալի են, և խոսքը մարմին եղավ և բնակվեց մեր մեջ։ Արդյոք Հիսուսը քո մեջ է։ Եթե ինքդ անկեղծորեն մտածես, արդյոք դու ապրում ես Հիսուսի հետ։ Գիտեք, ինքը մարմին է հակե, ինքը երկրային կյանք է ունեցել, այնուհետև իր խոսքի միջոցով նորից մեր անձերի մեջ ինքը ներկա է, ինքը կա, ինքը մեր հետ է, բանը մարմին եղավ ու մեր մեջ բնակեց, ոչ թե մեր կողքին, այլ մեր մեջ բնակվեց, ուղղակի մեր մեջ բնակվեց, ու Հիսուսը այսօր էլ մեր հետ է, ինչու համար, որովհետև ինքը ծնվե, ու ինքը երկիր է եկե, ու ինքը ունի կերագույն նպատակ, որի մասին ուզում եմ որոշակի խոսել, արդեն Մատթեոս ավետարան առաջի գլխի մեջ, մինչև 23-րդ խոսքը, մենք տեսնում ենք Հիսուսի ծնունդի այդ կարևոր կետերը, թե ինչու համար Հիսուս պետք է առաջ գար, ծնվեր, իհարկե ես վստահ եմ շատերդ գիտեք պատմությունը, երբ որ Մարիամը հղի գտնվեց ու Հովսեփը իմացավ այդ մասին, քանի որ Աստծո հրեշտակը ավետել էր, որ Սուրբ Հոգին կգա քո վրա, բարձյալի ծածկոցը քո վրա Հովանի կլինի, ու դու զավակ կունենաս, ու երբ որ Հովսեփը իմացավ այդ մասին, ինքը ուզեցավ ծածուկ արծագեր Մարիամի, որովհետև իրանք դեռ ամուսնացած չէին, բայց Մարիամը հղի էր։ Բայց մենք տեսնում ենք գերբնական միջամտություն Աստծո հրեշտակը, որ եկավ Հովսեփին այցելության, և առաջի գլխի 17-րդ համարի մեջ ասում է, 18-րդից կարդամ, և Հիսուս Քրիստոսի ծնունդը այսպես էր, այսինքն նրա մայր Մարիամը, նշանված լինելով Հովսեփին, դեռ մինչև նրանց իրար մոտ գալը Սուրբ Հոգուց հղի գտնվեց։ Եվ նրա մարդը Հովսեփը, աշտար լինելով և նրան խայտառակ չուզելով աներ, խորեց ծածուկ արծագեր նրան։ Եվ միշտեռ նա մտածում էր այս, ահա տիրոջ հրեշտակի երազում երևաց նրան և ասաց. Հովսեփ, Դավիթի որդի, մի վախենա քո մոտ առնելու քո կին Մարիամին, որովհետև նրանում ծնվածը Սուրբ Հոգուց է։ Մենք տեսնում ենք հրեշտակի այցելությունը Հովսեփին։ Գիտեք, հիմնականում աստվածային բաները գերբնական բաներ են։ Այն, ինչ Աստված անում է ու կարող է անել, մեր տրամաբանության սահմաններից դուրս է։ Ու որն էր Աստծո գերբնական նպատակը, շարունակության մեջ մենք տեսնում ենք հետևյալը, և նա որդի կծնի, և նրա անունը Հիսուս կդնես, որովհետև նա իր ժողովրդին կփրկի իր մեղքերից։ Մենք տեսնում ենք Հիսուսի ծնունդի առաջնային նպատակը մեղքերից ազատագրվելն էր։ Գիտեք, անգամ մեր օրերի մեջ ու իրականության մեջ մենք տեսնում ենք մարդկանց, ովքեր մեղքի բեռի տակ տարիներով տառապում են, մարդիկ, ովքեր հանցանքի զգացմունքի ներկո իրանց կյանքը երբեք չի հաջողվի, որովհետև մեղքի բեռ ունեն իրանց կյանքի մեջ, բայց ծնվեց մեկ ու անունը Հիսուս էր, ու իր նպատակը իր ժողովրդին մեղքերից փրկելն էր։ Միթե սա հրաշալի չէ։ Գիտեք, շատ հրաշալի երկ ունենք, որի մեջ երկում ենք, մենք ազատ ենք, ազատ ենք Հիսուսի այրունով։ Գիտեք, այս ազատությունը Հիսուսի ծնունդով է, որ մենք ձեռք ենք բերել։ Այս ազատությունը Աստծո շնորն է, որը տեղի ունեցավ հենց Հիսուսի ծնունդի միջոցով։ Գիտեք, մինչև էդ էլ Աստծո խոսքը կար երկրի վրա, մինչև էդ էլ Աստված գործում էր երկրի վրա, բայց Հիսուսի ծնունդով Աստված բերեց մեղքերի թողություն մեր ամեն մեկի համար։ Քանիստ եք արտարացված ու ներված Հիսուսի այրան միջոցով։ Գիտեք, սրա պատճառը Հիսուսի ծնունդն է։ Ինչու համար, որովհետև Հիսուսը ծնվել է։ Հիսուսը ծնվել ու աշխարհ եկել մեր մեղքերը ներելու համար, մեր մեղքերի փոխարեն քավություն լինելու համար,
Եվ հաջորդ բանը, որի վրա կուզենամ ուշադրություն դարձնենք, առաջինը Հիսուսի ծնունդի նպատակը մեզ մեր մեղքերից ազատելն էր։ Հաջորդ բանը, որի վրա ուշադրություն դարձնենք, արդեն Մատթեոս ավետարան 2-րդ գլխի մեջ է 6-րդ խոսքից, իհարկե նորից Հիսուսի ծննդյան պատմությունն է, մոգերի այցելությունն է, բայց եւ 6-րդ խոսքից նորից հեղինակը հիշում է մաշկարարությունը եւ ասում է. «Եվ դու Բեթլեհեմ Հուդայի երկիր, բնավ փոքրագույն չես Հուդայի իշխանների մեջ, որովհետեւ քեզանից իշխան պիտի դուրս գա, որ պիտի հովվե իմ Իսրայել ժողովրդին»։ Երկրորդ եւ կարեւոր նպատակը Հիսուսի ծնունդի մեզ հովություն անելն էր, իր ժողովրդին հովություն անելն էր։ Գիտեք, իրականության մեջ այսօր երկրի վրա ամենամեծագույն պահանջը, որը կա, դա առաջնորդությունն ու հովությունն է ցանկացած վայրում։ Այն դպրոցը, ով իրական առաջնորդ ու հովիվ ունի, հաջողված դպրոց է։ Այն բիզնես կառույցը, որ իրական առաջնորդ եւ հովիվ ունի, հաջողված բիզնես կառույց է։ Այն աշխատանքը, որի մեջ կա առաջնորդ եւ հովիվ, հաջողված է այդ աշխատանքը։ Այսօր աշխարհի մեծագույն կարիքը առաջնորդ եւ հովիվ ունենալն է, եւ Աստծո նպատակը իրավորտու երկրային կյանք ուղարկելու հետեւյալն է. Հիսուսը կծնվի հովվելու համար իր ժողովրդին։ Մենք առաջնորդ եւ հովիվ ունենք, մենք հովիվ ունենք եւ Հիսուս է իր անունը, մենք հովապետ ունենք եւ Հիսուս է իր անունը, մենք որբ չենք, մենք մենակ չենք ու այս աշխարհի խավարի մեջ, որտեղ գայլը անընդհատ փորձում է հոշոտել, մենք հովիվ ունենք, ով իր կյանքը դրել է մեր համար, ով իր կյանքը դրել է իր ազավակների համար, իր ոչխարների համար, ով իր կյանքը որպես կին վճարել է, որպեսզի այլևս մենք ամեն մեկս ուղղակի ազատ լինենք։ Եվ մենք տեսնում ենք երկրորդ նպատակը, աստվածային նպատակը ուղղակի հովվելն է։ Ու Հովանու ավետարանի մեջ, Հիսուսի իր ծառայության մեջ արդեն Հովանու 10-րդ գլուխ 11-րդ խոսքի մեջ ասում է. «Ես եմ բարի հովիվը»։ Հիսուսը մեր բարի հովիվն է։ Այն մանուկը, Հիսուս մանուկը, ում ծնունդը այսօր մենք նշում ենք, ինքը մեր համար բարի հովիվ է, ինքը բարի Աստված է, ինքը ողորմած Աստված է, ինքը մեր ամեն մեկին անունով գիտի, ինքը մեր ամեն մեկին անունով ճանաչում է։ Գուցե շատերս իրան լավ չենք ճանաչում, ուղղակի գիտենք իր անունը, բայց ինքը ճանաչում է մեր ողջ էությունը, ինքը գիտի մեր ամեն մեկի սիրտը, մեր ամեն մեկի խորերը, գիտեք, ինքը գիտի մեր ամեն մեկի վախերն ու տագնապները, ինքը գիտի մեր ամեն մեկի մտքերը, ու երբ որ մենք ունենք այս հայտնությունը, որ Աստված ամեն բան գիտի, ուղղակի մենք կվստահենք իրան, ինչու համար, որովհետև ինքը բարի հովիվն է։ Ինքը այն միակն է, ով մեր կյանքի մեջ Աստծո կողմից դրված է հովություն անելու, մեզ պահելու, մեզ հոգ տանելու, մեզ առաջնորդելու, մեզ օրհնությունների մեջ տանելու համար։ Մենք տեսնում ենք երկրորդ նպատակը Հիսուսի երկիր գալու, ծնվելու հովությունն էր, որ անելու էր մեր համար։ Արեք նայենք հաջորդ նպատակին, որը մենք նորից կտեսնենք, արդեն Ղուկաս ավետարան 2-րդ գլուխ 32-րդ խոսքը։ Ղուկաս ավետարանի ճպավական մանրամասն է անդրադառնում Հիսուսի ծննդյանը ու Հիսուսի ծնունդից հետ կատարվող այդ իրադարձություններին, բայց 2-րդ գլխի 34-րդ խոսքի մեջ Սիմոն ծերունին, ով մոտենում է Հիսուսին օրհնելու համար, մենք տեսնում ենք մի հատ հրաշալի օրհնություն։ Գիտեք, Սիմոն ծերունին են ազնավորությունն էր, ով տաճարում էր, ու երբ որ Հիսուս մանուկին 8-օրական ժամանակ տարան թլպատելու համար, ինքը մոտեցավ ու ինքը Աստծո հայտնություն ուներ, որ ինքը մարդի տեսնելու մինչև Տիրոջ փրկությունը տեսնի։ Ու արդեն 2-րդ գլխի 34-րդ համարի մեջ մենք տեսնում ենք հետևյալ հայտարարությունը. «Եվ Սիմոնը օրհնեց նրանց, և նրա մայր Մարիամին ասաց. Ահա այս մանուկը կա Իսրայելի մեջ շատերի համար ըգնելու և կագնելու և հագարագության նշան»։
Գիտեք, հետ աշկիր էստեղ մի հատ կարևոր բան կա։ Հիսուսի ծնունդի նպատակը շատերի ըգնելը ու կագնելն էր։ Մարդիկ, ովքեր կորոշեին Աստծո կողմը իրան կկագնեին, եւ մարդիկ, ովքեր կորոշեին հակառակը իրան կգնեին։ Գիտեք, ու անգամ մենք քրիստոնեության պատմության մեջ միշտ տեսնում ենք մարդիկ, ովքեր նախընտրում են Աստծուն, Աստված բարձրացնում է իրանց։ Գիտեք, բոլորը քրիստոնյա են, ամբողջ ազգը քրիստոնյա է, եկեղեցու մեջ գտնվող հավատացյալները քրիստոնյա են, բայց մարդիկ, ովքեր կնախընտրեն նվիրումը, մարդիկ, ովքեր կնախընտրեն ընձայված կյանքը, մարդիկ, ովքեր կնախընտրեն Աստծո հետ եւ Աստծո առաջ քայլել, Տերը իրանց կբարձրացնի։ Բայց մենք տեսնում ենք ցավոք սրտի մարդիկ, ով նորից Աստծուն են, բայց հանկարծ ընկնում են, հանկարծ անգումը, հանկարծ դժվարությունը, ու սկսում են ավելի շատ նախընտրել ուրիշ բաներ, թեև նորից քրիստոնյա են, Աստծո գերագույն նպատակներից մեկը շատերի վեր կենալու եւ ընկնելն էր, ու Հիսուսը իր ծնունդով բերել է բարձրություն։ Մենք ամեն մեկս ունենք կարիք նախընտրելու կառնելը, նախընտրելու բարձրանալը, նախընտրելու ընդունելու այն օրհնությունը, որ Աստված որպես նվեր ուղղակի առատությունով պատրաստ է բերելու մեր կյանքերի մեջ, ու Սիմոն Ծերունին ինքը մաշկարյանում է, որ շատերի համար ընկնելու եւ կառնելու պատճառ կլինի։ Անկամ գիտեք, հետագայում մենք տեսնում ենք այս գործողությունը ազգերի մեջ, ազգեր, որոնք կագնեցին, ու ազգեր, որոնք ընկան։ Գիտեք, մենք շատ անգամ հաղթանակ ուրիշ կերպ ենք պատկերացնում, բայց հաղթանակ որ այսօր մի հատ փոքր ազգ, քրիստոնյա ազգ, մինչև այսօր գոյություն ունի, ու սա կագնելու վիճակ է։ Գիտեք, իրականում երկրի վրա, եթե դուք եշպե ուսումնասիրել եք պատմություն, մենք կտեսնինք հզոր Եգիպտոսը եգիպտացիներով, որ որպես ազգ այլևս գոյություն չունեն։ Մենք կտեսնենք Ասորեստանի հզոր կայսրությունը, ով կծառայեցներ իր շրջապատի ազգերին, այսօր այլևս գոյություն չունի, բայց այդ ամենի կողքին մենք կտեսնենք մի հատ քրիստոնյա փոքր ազգ, որ այսօր գոյություն ունի Աստծո շնորհքով, ու շարունակելու է իր անտածքը մինչև վերջ ու մինչև հավիտենություն, եւ սրա պատճառը Քրիստոս ինքն է, սրա պատճառը հենց Հիսուսի ծնունդն է, որ Հիսուսը իր ծնունդով մեր ազգի համար ու մեր շատերի համար իրականում կագնելու պատճառ հանդիսացավ, ու այսօր մենք կանք ու կլինենք Աստծո շնորհքով իր առաջ կագնած։ Հաջորդ բանը, որ ուզում եմ ուշադրություն դարձնենք, թե ինչու համար Հիսուսը ծնվավ Հովանու ավետարան առաջի գլխի մեջ։ Գիտեք, Հովանու ավետարանը ինքը գրված է շատ հետաքրքիր ձևով, ու Հովանես ավետարանիչը ինքը ոչ թե ներկայացնում է Հիսուսի ծնունդի պատմական կողմը, այլ ինքը ներկայացնում է Հիսուսի ծնունդի հոգևոր կողմը, այն հոգևոր ու կարևոր իրադարձությունը, որը տեղի ունեցավ Հիսուսի ծնունդով, այդ հոգևոր կարևոր իրադարձությունը, որը տեղի ունեցավ հենց ամեն մեկիս համար։ Գիտեք, մի կարևոր գաղտնիք ասեմ, երբ որ կարտում ես տիրոջ խոսքը, այդ խոսքը ուղված է հենց քեզ։ Երբ որ կարտում ես տիրոջ խոսքը, այդ խոսքը վերագրիր անմիջապես քեզ, մտածի, որ Աստված խոսել է հենց քո համար։ Գիտեք, երբ որ ես նոր եի աբաշխարե ու կարտում եի այն համարը, որի մեջ տիրոջ խոսքը ասում է, եկեք ինձ որ հոգնած ու բեռնավորվածներ, ես հասկացա, Հիսուսի ինձ է կանչում։ Գիտեք, Հիսուսի խոսքը ընդանրական էր, բայց չէ, ես ընդունեցի, Հիսուսը ինձ է կանչում։ Ճիշտ է, իմ անունս ընդեղ գրված չէ, ու պատկերացրեք երկրի բնակչության անունները լրիվի, ընդեղ հատ-հատ գրված լիներ, հնարավոր չէ, որ այդ ամենը գրքի մեջ պարունակել, իմ անունը ընդեղ գրված չէ, բայց Հիսուսը իմ հետ է խոսը, ու գիտեք, Հիսուսը ծնվել է հենց իմ համար։ Հիսուսի ծնունդը ամբողջ աշխարհի համար էր, բայց Հիսուսը ծնվել է հենց իմ համար։ Երբ որ ես կարտում եմ իր ծննդյան օրը, նպատակը առաջի հերթին վերագրում եմ հենց ինձ, Հիսուսի ծնունդի նպատակը հենց ես էի, ինձ փրկելն էր, ինձ ներելն էր, ինձ ազատագրելն էր, ինձ բժշկելն էր, ինձ իր տան մեջ ունենալն էր, ինձ որպես քահանա օրհնել եւ օծելն էր,
Հիսուսի ծնունդի կերագույն նպատակը հենց այն էր, ինչ անում էինք իմ կյանքի մեջ, ու բոլորի ստեպքում է նույնը, հենց այն է, ինչ ինքը արել է և անելու է հենց քո կյանքի մեջ։ Գիտեք, շատ ու շատ անգամ մենք մտածում ենք, թե այս խոսքը վերագրված է հովին, այս խոսքը վերագրված է ծառաներին, այս խոսքը վերագրված է ուրիշ հավատացյալներին, ոչ, այդ խոսքը վերագրված է հենց քեզ։ Կարող ես քո անունը տալ և ասել հենց ինձ։ Տիրոջ խոսքը վերագրված է հենց Աշոտին։ Տիրոջ խոսքը վերագրված է ամեն մեկի, ու այդ խոսքի մեջ մենք տեսնում ենք հզոր հայտնություններ, որը Հովհաննես Ավետարանիչը ինքը ներկայացնում է արդեն հայտնությունով։ Իհարկե իմ ասած խոսքը չորրորդ խոսքի մեջ է, բայց ուզում եմ առաջի խոսքից կարդամ, Հովհաննես Ավետարան առաջի գլուխ, առաջի խոսք։ Սկզբում էր Բանը, և Բանը Աստծո մոտ էր, և Բանը Աստված էր։ Բանը ի նկատի ունի խոսք, սկզբում էր խոսքը, և խոսքը Աստծո մոտ էր, և խոսքը Աստված էր։ Հիսուսը Աստծո մոտ էր, Հիսուսը Աստվածանից էր, և Հիսուսը Աստված էր։ Ու շարունակության մեջ ասում է, և նա սկզբում Աստծո մոտ էր, և ամեն ինչ, որ եղավ, նրանով եղավ, և առանց նրա ոչինչ չեղավ, ինչ որ եղավ, ամեն բան երկրի վրա եղել է Հիսուսով։ Մենք Առագաստ կրկի երրորդ գլխի մեջ կարդում ենք հետևյալը, որ Հիսուսը հոր մոտ ճարտարապետ էր աշխարհի ստեղծագործության ժամանակ, ու ամեն բան իրանով եղավ, և առանց իրա ոչինչ չեղավ, ու այդ Աստված, ով հոր մոտ էր, ով հոր մոտ ճարտարապետ էր, ով հոր հետ երկնային Աստծո հետ հեղինակ էր արարման մեջ, ինքը մի օր որոշեց մարմին հագնել։ Ու գիտեք, սա իրականում շատ մեծ զոհաբերություն է, ինքը որոշեց մարմին հագնել մեր ամեն մեկի համար, ինքը որոշեց մարմին հագնել մեր ամեն մեկին իր ներկայության մեջ ունենալու համար։ Գիտեք, ինչու համար ես դու էստեղ, որովհետև Հիսուս ծնվել է։ Գիտեք, որն է պատճառը, որ մենք ճանաչում ենք իրար, որովհետև Հիսուս ծնվել է։ Հիսուս աշխարհը եկել մեր փրկության համար, մեր օրհնության համար։ Ու շարունակության խոսքը ասում հետևյալը, և նրանով է կյանքը, և կյանքը մարդկանց լույս է, և լույսը խավարում լույս է տալիս, և խավարը չիմացավ նրան։ Նրանով է կյանքը, և կյանքը մարդկանց լույս է տալիս։ Հիսուսի ծնունդով էր կյանքը, ու այդ կյանքը մարդկանց լուսավորում էր, լուսավորում էր խավարը, բայց շատ մարդիկ խավարի մեջ այդպես էլ չհասկացան, որ նրանով է կյանք, և այդ կյանքը լույս է տալիս։ Մեր ամեն մեկի կյանքը հենց Հիսուսով է, ու այդ կյանքը մեր ամեն մեկի համար լույս է տալիս, լուսավորում է մեր ճանապարհը, մեր ընտածքը, որով մենք ընտանալու ենք։ Գիտեք, մի բան, որի մեջ ուզում եմ քաջալերել ամեն մեկիդ, ամեն մեկը նորովի ուխտով մոտեցեք Տիրոջը, թե որպես տարասկիզ, թե որպես Հիսուսի ծննդյան օր, ամեն մեկը նորովի ուխտով արեք իր առաջ։ Ինչ է ուզում Աստված ես տարի քեզանից, ինչ ես պատրաստ ընձայելու իրան, ինչ ես պատրաստ նվիրելու իրան, ինչ ես պատրաստ տալու իրան ես տարվա մեջ ավելի ու ավելի, ինչու համար, որովհետև ամեն բան նրանով եղավ, և նրանով է կյանքը, և կյանքը մեզ լույս է տալիս։ Քանիսը դունեք կյանք ձեր անձերի մեջ, քանիսը դունեք լույս ձեր անձերի մեջ, այդ ամենի հեղինակը ու պատճառը Հիսուսն է, այդ ամենի հեղինակը ու պատճառը Հիսուսն է։ Ուզում եմ, որպես այդ հեղինակին ու պատճառին ճանաչելով հանդերձ ավելի ավելի հրավիրես քո կյանքի մեջ։ Գիտեք, շատ անգամ մենք խոսում ենք աբաշխարության աղոտքի ժամանակ Հիսուսին մեր կյանքերի մեջ հրավիրելու մասին, բայց ես ուզում եմ քաջալերել ամեն մեկիդ, մենք ամեն մեկս նորից ու նորից կարիք ունենք իրան հրավիրելու մեր կյանքի մեջ։ Տեր, իմ սիրտը թող մսուր լինի, որտեղ կտրվի Հիսուս մանուկը։ Տեր, իմ սիրտը թող լինեն ճանապարհները, որով կքայլի Հիսուս մանուկը։ Տեր, իմ անձը, իմ սիրտը
թող լինեն ժամանակը, որի մեջ հասակ կառնի Հիսուս մանուկը։ Տեր, իմ կյանքը թող լինեն միջոցը, որի միջոցով կգործի Հիսուսը։ Մենք ամեն մեկս նորովի ու նոր ուխտ կապելու կարիք ունենք։ Մենք ամեն մեկս մեր ուխտը Աստծո առաջ թարմացնելու կարիք ունենք։ Ու գիտեք, ես երբ որ խոսում եմ կյանքի եւ լույսի մասին, մենք ամեն մեկս ունենք թե կյանքը ու թե լույսը, բայց ուզում եմ ավելի ու ավելի հասկանանք, որն է այդ կյանքը, ու ինչ է տալիս այդ լույսը մեր ամեն մեկին մեր ընտածքի մեջ, որն է այն կյանքը, որը մենք ավելի ու ավելի ընդունելու կարիք ունենք։ Գիտեք, Աստծո խոսքը ասում է հետևյալը, Հիսուսը հայտարարում է հետևյալը, ես եկա, որ կյանք ունենաք եւ էլ ավելին ունենաք։ Գիտեք, շատ անգամ ես մտածել եմ, Տեր, ես ունեմ այն երկրային կյանքը, որը դու տվել ես, բայց ես ուզում եմ էլ ավելին։ Այն երկրային կյանքը, որ ամեն մեկս ունենք, այդ կյանքով մենք կարող ենք շարունակել ապրել, բայց էլ ավելի կյանքը աստվածային է, էլ ավելի կյանքը ավելին է երկրայինից, էլ ավելի կյանքը այն կերպնականն է, որի կարիքը մենք ունենք, էլ ավելի կյանքը լուսավորված ընտածքն է, օրհնության ընտածքն է, որի կարիքը մենք ամեն մեկս ունենք, ու Աստված մեր ամեն մեկին կանչել է այդ էլ ավելի կյանքի համար, ու այդ պատճառով Հիսուսի ծնունդը մեր ամեն մեկի համար շատ կարևոր է։ Մեկ անգամ եւս ուզում եմ կարդալ այս խոսքերը, 4-րդ խոսքը, որ ասում է, եւ նրանով է կյանքը, եւ կյանքը մարդկանց լույսն է, եւ լույսը խավարում լույս է տալիս, եւ խավարը չիմացավ նրան։ Այսինքն Հիսուսի Աստծո որդու հայտնության նպատակներից մեկը այդ խավարի մեջ լույս տալն էր։ Ու գիտեք, երբ որ մենք հասկանում ենք Աստծո նպատակը, մենք կարողանում ենք ճիշտ ձևով ընդունել այն, ինչը Աստված ունի մեր համար։ Աստծո նպատակը կյանքը եւ լույսն էր։ Կյանքը մահվան հակառակ է, կյանքը հիվանդության հակառակ է, կյանքը եւ լույսը աղքատության հակառակ է, կյանքը եւ լույսը հարստահարությանը հակառակ է, կյանքը եւ լույսը թշվառությանը հարստահարված վիճակին հակառակ է, կյանքը եւ լույսը վեր բարձրացնելու համար է։ Այսօր մենք ամեն մեկս ունենք կարիք, որպես Տեր ավելի մեզ բարձրացնի։ Իրականում ինքը շատերին բարձրացրել է, բայց ավելի ունենք կարիք, որպես Տեր ավելի բարձրացնի։ Քանիստ եք ուզում, որպես Տերը բարձրացնի ձեզ, Տերը փոխի ձեր կյանքը։ Գիտեք, իրականում մեր ամեն մեկի կարիքն է։ Երբ որ դու քո ձեռքը թափահարում ես, դու ուղղակի ասում ես, ես ունեմ այդ լույսի եւ կյանքի կարիքը։ Ես ունեմ այդ լույսի եւ կյանքի կարիքը։ Գիտեք, իրականության մեջ քրիստոնեությունը կրոն չէ, որի մեջ մենք ապրում ենք, քրիստոնեությունը հավատք է, որի մեջ մենք շարժվում ենք, որի մեջ մենք գործում ենք, որի մեջ մենք ճանաչում ենք Աստծուն, որի մեջ մենք մոդենում ենք Աստծուն, որի մեջ մենք ընդունում ենք իր խոսքը, ու իր խոսքը, հավիտենական կյանքի խոսքը, մեր ամեն մեկի մեջ ուղագի պտուղ է տալիս, մեր ամեն մեկի անձի մեջ ուղագի օրհնություն է բերում, լուսավորում է մեր միտքը, մեր առաջխաղացման եւ օրհնության համար, լուսավորում է մեր անձերը ավելի ավելի իրան ճանաչելու համար, եւ սա է Հիսուսի ծնունդի նպատակը, երկիր գալու նպատակը։ Ուզում եմ միասին նայենք Ղուկաս ավետարան 2-րդ գլուխ, որի մեջ մենք տեսնում ենք հրեշտակների ավետիսը, որ հիանալի ավետիս է։ Այսօր երբ որ մենք մեկս մեկիս տալիս ենք այս ավետիսը, իրականում մենք անում ենք այն, ինչը ամենասկզբից հրեշտակները արեցին։ Մենք անում ենք այն, ինչը ամենասկզբից հրեշտակներն են արել, ու սա բարի լուր է փոխանցելու համար։ Ինչի համար ամենասկզբից հրեշտակները արեցին, որովհետև հրեշտակները նույնպես երկնքում ուրախ էին։ Հիսուսը ծնվել է Աստծո գերագույն նպատակի համար։ Եվ Ղուկաս ավետարան 2-րդ գլխի մեջ մենք տեսնում ենք, իհարկե ամբողջ 2-րդ գլուխը խոսում է Հիսուսի ծնունդի մասին, բայց 8-րդ խոսքից մենք տեսնում ենք հետևյալը. Եվ այն տեղում, որտեղ որ Հիսուսն էր ծնվել, հովիվներ կային դաշտում կածող, որ գիշերը իրենց հոդերին պահում էին, եւ ահա տիրոջ հրեշտակը կանգնեց նրանց առաջին, եւ տիրոջ փառքը նրանց շուրջը ծագեց, եւ մեծ վախով վախեցան,
Պատկերացրեք, երկնքում այնքան մեծ ուրախություն կար, որ հրեշտակները որոշեցին երկիր այցելել։ Հրեշտակները որոշեցին մոդիկ տեղում գտնվող խովիվներին այցելել։ Այցելելու իրանց ասել այդ փրկության բարի լուրի մասին, այդ ծննդյան լուրի մասին, ու մենք շարունակության մեջ տեսնում ենք, գիտեք, խովիվները որպես մարդիկ վախեցան այդ գերմնական այցելությունից։ Գիտեք, գերմնական այցելությունը մեր անձը, մեր միտքը առաջի հերթին վախով է պատասխանում, մինչև որ կարողանում է ընդունել, որ այդ ամենը աստվածային է։ Ու շարունակության մեջ մենք տեսնում ենք հրեշտակների խոսքը։ Եվ ահա տիրոջ հրեշտակը կանգնեց նրանց առաջին, և տիրոջ փառքը նրանց շուրջ ծագեց, և մեծ վախով վախեցան։ Եվ հրեշտակը ասաց նրանց. Միք վախենակ, որովհետև ահա մեծ ուրախություն եմ ավետում ձեզ, որ բոլոր ժողովրդին պիտի լինի, թե այսօր ձեզ փրկիչ ծնվեց Դավիթի քաղաքում, որ է Քրիստոս Տերը։ Հրեշտակների ավետիսն էր, փրկիչ է ծնվել։ Գիտեք, մենք ավետում ենք մեկս մեկիս, Քրիստոս ծնվավ և հայտնվեց։ Մենք գիտենք Քրիստոսի ծնունդի հետևում ինչ է կանգնած, բայց այն ժամանակ մարդիկ չգիտեին, ու հրեշտակները ուղղակի ավետիս տվին, փրկիչ է ծնվել Դավիթի քաղաքում, որ կփրկե իր ժողովրդին։ Գիտեք, փրկիչ բառը, երբ որ մենք օգտագործում ենք, այսօր մի քիչ այդ բառը ուրիշ ձև է, ուրիշ հասկացողությամբ ենք մենք ընկալում։ Փրկիչ բառը այն ժամանակ այնքան կարևոր բառ էր, Իսրայել ժողովուրդը գտնում էր հռոմեական կերության ներքո, իրանք չունեին թակավոր, իրանք չունեին ապահովություն, իրանք չունեին առաջնորդ, ով կհովեր իրանց համար, այլ իրանք հարստահարված էին, իրանք կերության մեջ էին, իրանք հռոմեացիների լուծի ներքո էին, ու իրանք ավելի էին հասկանում, թե ինչ է նշանակում փրկիչ, որ հրեշտակները ուղղակի հայտարարեցին, այսօր փրկիչ ծնվեց Դավիթի քաղաքում, և այս լինի ձեզ նշան, մի երեխա կգտնեք խանձարով պատած և մսուրի մեջ դրված։ Գիտեք, երբև է մտածել եք, ինչու համար խանձար ու ինչու համար մսուր։ Հիսուսը Աստված էր, բայց ինքը ներգայացավ հասարակ մեկի պես։ Գիտեք, մի կարևոր բան, որը իրականում շատ կարևոր է երկրի վրա, ցանկացած առաջնորդի կյանքում հետևյալն է, որ մարդիկ կարողանան տեսնել որևէ առաջնորդ, ու Հիսուսը այս դեպքում, ով փրկիչ էր, ուղղակի իրանցից մեկն էր, ուղղակի պարզ մեկն էր, որովհետև մեր մեջ կա հետևյալը, թագավորական պալատում ծնվողները, իրանք մարդիկ են, ովքեր ապրում են ուրիշների հաշվին, բայց Հիսուսը ուղղակի ծնվեց մսուրի մեջ, խանձարով իրան փաթաթեցին, իրան դրեցին մսուրի մեջ, հասարակ մեկի պես, ինքը ծնվեց այն ծնունդով, որ ամենապարզ մարդը կարող էր երեխա ունենալ այդ ձևով, լանկամ ավելի, կարելի ասել ավելի վատ վիճակով, որովհետև հյուրատներում տեղ չկար ու իրանք իրանց քաղաքում չէին ու տան մեջ չէին, ուղղակի ծնվեց մսուրի մեջ, ծնվեց պարզ մեկը լինելու։ Ու գիտեք, մեկ ուրիշ ծայրահեղություն, որը կա մարդկանց կյանքի մեջ հետևյալն է, եթե մեկը ուղղակի պարզ ընտածք է ունենում, սկսում են մտածել, թե հասարակ մեկն է, Հիսուսը պարզ ծնունդով ծնվավ ու մսուրի մեջ դրվավ, բայց ինքը հասարակ մեկը չէր, ինքը բարձրյալ Աստծո զավակ էր, բարձրյալ Աստծո զավակ էր։ Գիտեք, շատ անգամ, երբ որ առիթները լինում, եկեղեցու անդամները փոքրիկներ են ունենում, գիտեք, մենք մտածում ենք, օրինակի համար, այսինչ մեկի երեխան, Արմենի ու Աննայի երեխան, մեկ ուրիշի երեխան, Հակոբի ու Արուսի երեխան, Կարենի Արեքնազի երեխան, գիտեք, այո, իրանցն են, բայց մենք երբ որ սկսում ենք տեսնել են կոչում ու են նպատակը, որ Աստված տվել է իրանց, մենք սկսում ենք կարևորել։ Գիտեք, իրականության մեջ Կարեն ջան, Արեքնաս ջան, ձեր երեխեն ձերն է, բայց առաջին Աստծուն է, Աստված նպատակ ունի իրանց համար, Աստված գերագույն նպատակ ունի իրանց համար, ու պատկերացրեք, որքան առավել Հիսուսը, ով ուղղակի մսուրի մեջ էր, բայց ինքը շատ կարևոր մեկն էր, շատ կարևոր մեկն էր, այսօր գիտեք, մեր կողքի նստած ուղղակի հասարակ ու պարզ մեկն է, բայց գուցե ինքը Աստծո համար շատ կարևոր մեկն է,
մենք բոլորս ենք կարևոր, բայց կա առաքելության շրջանակ, որի մեջ գուցե այդ մեկը շատ կարևոր է, այդ կողքինը շատ կարևոր մեկն է, ու իրա ուղղակի պարզ լինելը ոչինչ չի նշանակում, ուզում եմ որպես այս երկու ծայրահեղությունների մեջ չգնեք, բայց մենք տեսնում ենք հրեշտակների ավետիսից հետո եւ հանգարծակի այն հրեշտակի հետ եղավ երկնավոր զորքի մի բազմություն, հրեշտակները մենակ չէին, այլ երկնային զորքի բազմություն էր, որ Աստծուն էին օրհնում եւ ասում. Ուզում եմ այս երեք կարևոր բառերի վրա ուշադրություն դարձնենք. Հարկ Աստծուն բարձունքներում եւ երկրի վրա խաղաղություն եւ մարդկանց մեջ հաճություն. Գիտեք, Հիսուսը իր ծնունդով բերեց այս երեկը։ Իր ծնունդով սովորեցրեց մեզ Աստծուն փառք տալ։ Գիտեք, հին կդագաղանի ժամանակ փառք բառը ընդհանրապես շատ քիչ է գործածվել։ Ալելույա բառը գործածվել է, բայց փառք բառը շատ քիչ է գործածվել։ Այսօր արդեն նոր կդագաղանի ժամանակահատվածում մենք Աստծուն օրհնում ենք բարձունքներում։ Փառք Աստծուն, Փառք Տիրոջը, Փառք մեր երկնային Հորը, հաջորդ բանը, որը մենք տեսնում ենք հետևյալն է, եւ երկրի վրա խաղաղություն, խաղաղություն։ Պատերազմից հետո ես խոսել եմ այս մասին, գիտեք, խաղաղությունը շատ կարևոր բան է։ Մենք շատ անգամ, երբ որ ասել ենք խաղաղություն, մենք հասկացել ենք, թե ամուսինները չվիճեն։ Երբ որ ասել ենք խաղաղություն, հասկացել ենք, թե լավ հարևաններ լինեն իրար հետ չվիճեն, լավ բարեկամներ լինեն իրար հետ չվիճեն, բայց հետո մենք սկսեցինք հասկանալ, խաղաղությունը ավելին է, քան ամուսինների վիճելը, խաղաղությունը ավելին է, քան հարևանների կամ բարեկամների վիճելը, որովհետև խաղաղությունը, առանց խաղաղության մենք մարդկային կյանքերի կին ենք վճարում, ու Հիսուսը իր ծնունդով բերեց այս խաղաղությունը երկրի վրա։ Գիտեք, ես սիրում եմ պատմական ֆիլմեր նայել կամ կրկես շատ եմ կարտացել։ Գիտեք, պատմությունը իր ինքը իշքան ահավոր ժամանակահատվածներ է եղել։ Մինչև անգամ Հիսուսի ծնունդը իշքան ահավոր ժամանակահատվածներ է եղել։ Մարդկային կյանքը արժեք չի ունեցել, մարդը ինքը արժեք չի ունեցել, ազգերը ազգերին ուղղակի ոչնչացրել են, բայց Հիսուսը, ով բերեց քաղաքակրթությունը, ով բերեց այդ խաղաղությունը, որ իրականում շատ կարևոր է, իր ծնունդով բերեց այդ օրհնությունը։ Ու այսօր ամեն անգամ, երբ որ մենք ասում ենք խաղաղություն, իրականում դա օրհնություն է։ Ոչ միայն բառից բուն իմաստով, այլ մեր ներսը նույնպես սկսում է խաղաղվել, ու չմոռանանք, Հիսուսը հատկապես իր հարությունից հետո, երբ որ կանգնավ իր աշակերտների մեջ, այդ տագնապալից ու խառնաշփոթ վիճակի մեջ, ինքը ուղղակի ասաց խաղաղություն։ Երբ որ դու մեկին տեսնում ես ալեկոծված, ինչ ես ասում, լը խաղաղվի, լը հանգստացի, լը մի պահում խաղաղվի, տեսնինք հետոն, որովհետև առանց խաղաղության դու չես կարող տեսնել հետոն, ու Հիսուսը բերեց այս խաղաղությունը, ու երրորդ խոսքը մարդկանց մեջ հաջություն, ինչ է նշանակում սա։ Գիտեք, հետաքրքիրը, ես սկսեցի մտածել սրա վրա, մարդկանց մեջ հաջություն, հաջություն իրար հանդեպ, հաջություն իրար հանդեպ, երբև է մտածել ես, եթե ներելու ուսմունքը չլիներ, ինչ կլիներ երկրի վիճակը, եթե ներելու արժեքը, որը քրիստոնյական արժեքը Աստված տվել է մեր ամեն մեկին, չլիներ, հավատացեք, չէր լինի և եկեղեցի, չէր լինի և մարդկային հարաբերություն, չէր լինի և ընտանիք, չէր լինի և ծնող զավակներ հարաբերություն, ոչինչ չէր լինի, որովհետև մենք միմիայն ներելով է, որ կարող ենք առաջ շարժվել, միմիայն ներելով է, որ կարող ենք այս հաջությունը ունենալ մեր մեջ, ու մարդկանց մեջ հաջությունը մի հատ մեծ արժեք է, որը Աստված դրեց մեր մեջ, իր որդու ծնունդով, Հիսուսի ծնունդով, մարդկանց մեջ իրար հանդեպ Աստված սկսեց հաջություն տնել, սկսեց բերել այս օրհնությունը, այս իրականությունը մեր ամեն մեկի կյանքի մեջ։ Ու գիտեք, ես շատ անգամ մտածում եմ, մենք իշքան է խոսենք Հիսուսի ծնունդի մասին, մենք իշքան է պատմենք իրա մասին, այնքան շատ ավելի խոսելու բաներ կա,
ու անգամ հազարավոր քարոզներ չեն կարողանա լիարժեք ձևով ներգրավել ամեն բան, ինչ Հիսուսի ծնունդը արեց երկրի վրա, բայց ուզում եմ մեկ համարել կարդամ ու վերջացնեմ. Մատթեոս ավետարան 2-րդ գլուխ, Կարեն եղբայրը խոսեց այդ մասին, հանկարծ աշխարհի իմաստունները եկան Հիսուս մանուկին դիմավորելու. Գիտեք, ես ուզում եմ մի կարևոր բանի վրա շեշտը դնեմ ու մենք վերջացնենք, նախ կարդամ ես մի քանի համարը. Եվ երբ որ տունը մտան 10-րդ խոսքից, եւ երբ որ նրանք տեսան այն աստղը, մեծ ուրախությունով ուրախացան, մոգերի մասին է խոսքը, եւ երբ որ տուն մտան, գտան երեխային իր մայր Մարիամի հետ, եւ ընկնելով երկրպագեցին նրան, եւ իրենց գանձերը բացին, ընծատվին նրան ոսկի, կնտրուկ եւ զմուրս։ Գիտեք, մենք տեսնում ենք աշխարհի իմաստունները, երբ որ տեսան Հիսուս մանուկին, երկրպագեցին իրան։ Գիտեք, Հիսուսի ծննդյան օրվա մեջ, իր ծնունդը, տոնը նշելու մեջ, մենք էլ ավելի պետք է դառնանք երկրպագուներ։ Ոչ թե ուղղակի երկրպագենք ու գնանք, այլ մենք պետք է դառնանք երկրպագուներ, ովքեր կերկրպագեն իրան իրանց կյանքով։ Մոգերը, ովքեր շատ իմաստուն մարդիկ էին, մոգերը, ումից թակավորներն ու մեծամեզները խորհուրդներ էին հարցնում, մոգերը, ովքեր ճանաչված հեղինակություն ու ազդեցություն ունեցող մարդիկ էին, իրանք նշաններով, փայլող աստղի նշանով, իրանք գիտեին, որ այս մեկը, ով ծնվել է, ինքը հասարակ մեկը չէ, իր անունը Հիսուս է, ով փրկում է իր ժողովրդին, ինքեն սպասված Մեսիան է, ով աշխարհ է եկե, ինքեն միակն է երկրի վրա, ում համար երկնքում աստղ է փայլե, ու իրանք երկրպագեցին այդ մանուկին։ Գիտեք, կարևորը մեր երկրպագությունը Աստծո առաջ։ Երկրպագությունը խոսքեր չեն, երկրպագությունը դա մեր կյանքն է։ Երկրպագությունը միտք չէ, որը դու ունես, երկրպագությունը քո ողջ էությամբ տիրոջը նվիրվելն է։ Գիտեք, երկրպագություն բառը առաջացել է հետևյալից, այսինքն որևէ մեկի առաջ համբուրել երկիրը, որևէ մեկի առաջ ոչ թե ուղղակի ծնկի գալ, այլ հորիզոնական դիշկով պարկել հողի վրա ու գլուխը խոնարեցնել այդ մեկի առաջ, ու այդ երկրպագությունը հոգևոր առումով ինքը ավելին է Աստծուն ուղղակի փառք տալուց, ինքը ավելին է ու ինքը մեր կյանքն է։ Ու գիտեք, շատ հաճախ ես աղոտում մտածում եմ այս խոսքի վրա, Տեր, ես ուզում եմ երկրպագու լինել։ Գիտեք, կան տարբեր մարդկանց, տարբեր իրավիճակների, հատկապես հիմնականում մարդկանց, երկիշների, դերասանների երկրպագուներ, իրանց նույնպես երկրպագու են ասում, իհարկե այս բառը որոշակի խեղաթյուրել են այդ առումով, բայց իրանք հապշտակված են իրանց այդ իդեալով, իրանց հերոսով։ Երկրպագու նշանակում է լինել հապշտակված Հիսուսով։ Քո ամբողջ կյանքի նպատակը իր շուշ բոլորն է։ Քո ամբողջ կյանքի կենտրոնը հենց Հիսուսը ինքն է, ու սա այն երկրպագուն, ում Աստված ուզում է տեսնել, ու մոգերը երկրպագեցին Հիսուսին, մոգերը խոնարհվան այդ մեծ մեկի առաջ, ով երկիր էր եկե, ու այսօր մենք հավաքվել ենք իր ծննդյան օրը նշելու, ու մենք իրականում ունենք կարիք մեր ուխտը վերակազմելու տիրոջ առաջ, լինելու ոչ թե երկրպագող, որը ժամանակավոր է, որը գուցե պաշտամունքի ժամանակ է մենակ, այլ լինելու երկրպագու նրան, մեկ, ով խոնարհվում է իր ամեջության առաջ, ինչու համար ընդմիշտ, որովհետև ինքը ընդմիշտ կա մեր կողքին, ինչու համար հարատև, որովհետև ինքը հարատև մեր հետ է, ինչու համար ամեն ժամանակ երկրպագու, ոչ թե երկրպագող, որովհետև ինքը հավիտենական Աստված է։ Ես չկարտացի մաշկարեական խոսքերը, թե մեր պատանյական խումբը նշեց այդ մասին, ինքը հավիտենական Աստված է, հավիտենական թակավոր է, ինքը խորհրդական է, ինքը սքանչելի է, ինքը մեծ Աստված է, ինքը հզոր Աստված է, ու այդ պատճառով մենք երկրպագուներն ենք իրան, որ ինչ գործել անես, մեքենա ես վարում, տան գործերի մեջ ես, դու երկրպագողի դիշկի մեջ ես նրա առաջ, ոչ թե ուղղակի գիտես, որ այդ դիշկը կարևոր է, այլ քո խոնարհությամբ դու ընձայված ես իրան, քո խոնարհությամբ դու իր առաջ ես։ Եվ հաջորդ բանը, որ արեցին, հետևյալն էր.
իրանց կանձերը բացեցին Հիսուսի առաջ։ Գիտեք, մենք ամեն մեկս կանձեր ունենք, թե հոգևոր ու թե նյութական կանձեր ունենք։ Արդյոք քո կանձերը բաց են Հիսուսի առաջ։ Արդյոք դու քո հոգևոր ու նյութական կանձերը բացել ես իր առաջ ու ամեն բան քոնն է Տեր։ Ամեն բան քոնն է Տեր։ Գիտեք, մոգերը երբ որ երկրպագեցին, իրանք նաև գործողություն արին։ Երբ որ դու երկրպագու ես, անպայման քո երկրպագու լինելուդ հետևում է գործողություն, որը դու անելու ես, քո նյութական ու հոգևոր կանձերը իր առաջ բացելու։ Հոգևոր կանձերն է, որ Տերը քեզ տաղանդ է տվել, շնոր է տվել երկյով փառաբանելու իրան, շնոր է տվելու ինչ-որ բանի մեջ արդյունավետ լինելու, տաղանդ է տվել մանկական խումբ առաջնորդելու, երեխաների հետ աշխատելու, կաշկուկանի մեջ լինելու։ Արդյոք դու ես կանձերը բացում ես իր առաջ, արդյոք ես կանձերը պատկանում են իրան, այն նյութական կարողությունը, որը Տերը տվել է, ոսկին, արծաթը, այն հնարավորությունը, անկամ այն երկու լուման, որ Տերը տվել է, արդյոք դու բացում ես իր առաջ, արդյոք իրան է պատկանում։ Գիտեք, պատկանում է այն ժամանակ, երբ որ գործնականի մեջ մենք հավատարիմ ենք իր առաջ, պատկանում է այն ժամանակ, երբ որ ամեն բան մենք ուղղակի ասում ենք Տեր, քոնն է, Տեր, ինչ որ ունեմ քոնն է ու պատրաստ եմ տալու, պատրաստ եմ զոհաբերելու։ Իհարկե, ես չեմ ուզենա շատ դուղությամբ գնամ, բայց այս խոսքերը կարող են ասել են մարդիկ, ովքեր կոնեմ հավատարիմ են իրան ծնձայու տասանորդի մեջ, ովքեր հավատարմությամբ տիրոջ գործի մեջ ներդրողներ են, հետոնոր կարող են ավելիի մասին մտածել, բայց եթե անգամ դու ունես վախեր ու դու ես հավատարմության պտուղը չունես, դու այդ երկրպագուն չես։ Բայց այսօր են օրն է, որի մեջ Տերը ուզում է, որպես դու որոշում կայացնես։ Այսօր են օրն է, որի մեջ Տերը ուզում է, որպես դու ուխտ կապես իրա հետ, լինելու երկրպագող մեկը։ Աշխարհի իմաստունները երկրպագում են նրան։ Երկրպագիր իրան քո ունեցած տաղանդներով, քո ունեցած հարստությունով, քո աշխատած եգամտով, երկրպագիր իրան ամեն բանով, հոգով, ճշմարտությունով, երկրպագիր քո նվիրումով, երկրպագիր քո ժամանակը տիրոջ ընծայելով, և սա է Աստծո կամքը։ Ու երբ որ մենք այդ երկրպագուները կլինենք, գիտեք, շարունակության խոսքը, որ ես չկարտացի, հետևյալն էր. Եվ տիրոջ հրեշտակը գիշերվա երազի միջոցով մոգերին ճիշտ ուղություն տվեց։ Մենք շատ անգամ ուզում ենք, որպես տիրոջ հրեշտակը խոսի մեր հետ։ Մենք շատ անգամ ուզում ենք ունենալ աստվածային ու ճիշտ առաջնորդություն, ճիշտ որոշումներ կայացնենք, բայց այդ ամեն ինչի համար կարևոր է լինել երկրպագու։ Կարևոր է լինել մեկը, ով խոնարհվում է իր մեծության առաջ, իր առաջ է բացում իր կանձերը, իր ժամանակի, տաղանդի ու ֆինանսի կանձերը։ Տեր, ես ամենը քոնն է, Տեր, ինչ ես ուզում, որ անեմ, Տեր, ես քո առաջ եմ, ուղղակի ասա և ես կգնամ։ Հենց սա այդ երկրպագուի վիճակը, ու ես հավատում եմ, ես եկեղեցին կանչված է լինելու այդ երկրպագող եկեղեցին։ Գիտեք, երբ որ ես խոսում եմ այս մասին, ես ուզում եմ ուղղակի ակնարկել ձեզ, իրականում ձեր երկրպագության պտուղի կարիքը ոչ թե եկեղեցին, այլ դուք ունեք, որովհետև ձեր երկրպագության պտուղը ձեր կյանքի մեջ է, որը առատություն պիտի բերի։ Իսկ եկեղեցին Աստծուն է, և Աստված գիտե իր եկեղեցին պահել, եկեղեցին տիրոջն է, ու Աստված գիտե իր եկեղեցին օրհնել, բայց քո երկրպագության պտուղը քո օրհնության պատճառը կլինի։ Ու Աստված ուզում է, որպես ես մոգերի պես մենք լինենք երկրպագող մարդիկ։ Ուզում եմ, որպեսի ոտքի կանգնենք ու աղոտքի միջոցով մեր ուխտը վերականգնենք տիրոջ առաջ։ Այս ծննդյան օրվա մեջ ուղղակի ուզենանք ավելի ու ավելի իր ծննդյան զորությունը արձակվի մեր կյանքերի մեջ։ Գիտեք, ես էլ ասեմ ձեզ, երբ որ Հիսուսը ծնվավ, երկրի վրա լույսը եկավ, հոգևոր լույսը եկավ, ու այդ լույսը աստիճանաբար սկսեց ճեղքել խավարը։ Այս ծննդյան օրը նշելով հանդերձ, դու կարող ես այդ լույսը ավելին ընդունել քո կյանքի մեջ, և այդ լույսը աստիճանաբար
կճեղքի քո կյանքի խավարը։ Ամեն։